Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որտեղից եք ջուրը բերում այսպես։ Էսի գործով Ավան եմ եղել, այնտեղից եմ լցրել բերել։ Եթե գործով չլինեի, առնում ենք, խանութից առնում ենք, էլի։ Ամեն օրվա կտրվածքով առնում ենք։ Այս ամռան սեզոնին անջատում են ջուրը, փոխում են, ուրիշ բան են էլի տալիս։ Անդադ սպիտակում այդ բաժակները, բաները չեն կարող էլի խմելու համար, ինձ թվում է ենթակա չի։ Հիմա այսքան բերած ջուրը քանի օր է տևելու։ Դե մի օր, մի օր, հա, մի օր։ Ու էլի գնելու եք։ Էլի գնելու ենք կամ բերելու ենք բարձրադիր տեղերից, էսի կոնկրետ Ավանից եմ բերել, հա։ Ես իմ տես բերում ենք ամեն օր։ Ձեր բողոքը արտահայտելու համար ի՞նչ եք պատրաստվում անել։ Չեմ կարծում, երևի ճանապարհը կփակենք, եթե չլինի, որովհետև 10 տարի ես տեղ եմ ապրում, ամեն տարի էս նույն խնդիրն է, էլի։ Եթե այս հարցի լուծում չանեն, կազմակերպելու ենք ճանապարհը փակենք, որովհետև էսի բոլոր հարևանների անունից է, բոլոր համայնքն է բողոքում, էլի։ Որովհետև ամեն մարդ պատրաստ չէ, էլի, այդքան տա օրվա կտրվածքով առնում ենք 1000 դրամի, մենակ խմելու համար ենք առնում։ Ինձ թվում է ոչ մեկ նենց ամեն մարդ չի, որ հնարավոր է այդքան կարողանա առնի։ Շնորհակալ եմ։